Առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը բարև ձեզ։ Խաչատուր Աբովյանի անվան պետական մանկավարժական համալսարանում կայացել է ներառական կրթություն, ժամանակակից հիմնախնդիրներ և մարտահրավերներ խորագրով միջազգային գիտաժողովը, որին մասնակցել են մասնագետներ մի շարք երկրներից, ինչպես գիտեք, Հայաստանը նպատակ է դրել մինչև 2025 թվականը անցնել ներառական կրթության։ Հիմա ինչ են հուշում մեզ օտարերկրյա մասնագետները, այսօր այդ գիտաժողովին մասնակցել է նաև եւ մենք այսօր նրան կլսենք Միացյալ Նահանգների Հյուսիսային Կարոլինայի համալսարանի պրոֆեսոր Քեյթ Սմիթ, բարև ձեզ։ Մեզ կօգնի Տիգրան Միքայելյան, նախապես շնորհակալ եմ Տիգրան։ Նախ բերեք սկսենք նրանից, թե ինչպես է Միացյալ Նահանգները լուծել այս խնդիրը։ To the problem of inclusion? Is that the question? Yes. Yes. The United States of America has worked very hard over the past 20 or 30 years to address the problem of inclusive education. Միացյալ Նահանգներում վերջին 20-30 տարիների ընթացքում բավականին լուրջ եւ ինտենսիվ աշխատանք է տարվել ներառական կրթության ոլորտում խնդիրները լուծելու եւ խնդիրներին հարցոլուծում տալու նպատակով. We've developed laws and regulations in the hope of making public education accessible for all students regardless of ability level. Եվ այդ ճանապարհին Միացյալ Նահանգների իշխանությունները մշակել են եւ ներմուծել են որոշակի օրենսդրական ակտեր, ինչպես նաեւ տվյալ ոլորտը կանոնակարգող բազմաթիվ ակտեր, որոնց նպատակն է դարձնել հանրային կրթությունը հասանելի բոլոր անդամներին հասարակության. Often there is still much work to be done as far as including all students, but it's something we're certainly striving towards. Անշուշտ փաստել, որ ամեն ինչ արված է այս ոլորտում չի կարելի, որովհետև դեռ շատ բան կա անելու, որպեսզի հասարակության բոլոր անդամները, բոլոր ուսանողները եւ աշակերտները իսկապես ներառված լինեն կրթական ոլորտում։ Այսինքն Միացյալ Նահանգներում հատուկ դպրոցներ չկան, այնպիսիք ինչպիսին գործում են As far as he could understand, there are no special schools, schools specializing in people with special demands in the United States of America. There are special schools, they are much fewer in number. Անշուշտ կան այդպիսի դպրոցներ հատուկ կարիքներ ունեցող երեխաների համար, բայց նրանց քանակը զգալիորեն քիչ է, նվազ է. Fewer in number than the public schools that are available. Անշուշտ նրանց քանակը անհամեմատելի նվազ է ընդհանուր հանրակրթական դպրոցների քանակի համեմատությամբ. Most states will offer the option of attending a private specialized school, not private, a specialized school based on disability. Հիմնականում նահանգներում, տարբեր նահանգներում հիմնականում առաջարկում են նման կարիքներ ունեցող երեխաներին հաճախել հատուկ դպրոցներ, հենց այդ կարիքների համար նախատեսված դպրոցներ. However, it's really the family and the student's choice if they want to attend a special school for students with blindness, for example. Անշուշտ այդ երեխաների եւ ծնողների, այդ երեխաների ծնողների ընտանիքների դրանքի ընտրության հարցն է, նրանք կարող են ազատ են ընտրել գնալ սովորական դպրոց, թե հատուկ կարիքների համար հարմարեցված դպրոցներ, ուսումնական հաստատություններ, դիցուք կույրերի համար նախատեսված կրթարաններ. Այսինքն դուք հատուկ դպրոցները պահում եք, ընտրությունը թողնում եք արդեն քաղաքացիներին. You keep the system of special schools, network of special schools, but the choice is free to all the citizens of the United States of America to choose whether the public school or to opt for special schools. Yes. So in the United States, we are required to offer a spectrum of options. So if a child has to be educated while they're in the hospital, we are required to go to that hospital. If the child would get a better education in a separate school, then we're required to provide that. But it is based on choice and as a team collaborative effort. Անշուշտ այո այդպես է, ընտրությունը ազատ է, բայց Միացյալ Նահանգներում սխեման նմանօրինակ կարիքներ ունեցող երեխաների կրթական կարիքները բավարարելու համար մի փոքր ավելի բազմազան է։ Դիցուք տարբեր են այն դեպքերը, երբ երեխան կարիք ունի ոչ միայն հատուկ առանձնահատուկ կրթության, այլ այդ կրթությունը իրականացնել հիվանդանոցային պայմաններում, այս կամ այն ֆիզիկական արատի կամ առողջական խնդրի դեպքում, կամ
կրթությունն իրականացնել դիցուկ ավելի պրոգրեսիվ համակարգով, այսինքն որակ ապահովելու համար կամ նպատակային նրա այս կամ այն հմտությունը կամ գիտելիքը զարգացնելու համար, դեպի դեպքում սպեկտրը բավականին լայն է, բայց դուք իրավացի եք, ընտրությունը ազատ է եւ ընտանիքը եւ երեխան ազատ են ընտրելու։ Ըստ էության ընտրության ետևում կանգնած է թիմը մասնագետների, որ կողմնորոշում է կամ ապահովում է համապատասխան ծառայությունները։ Իսկ ինչպես վարվել մտավոր թերություններ ունեցողներին։ How should we deal with people who have mental disabilities, who have mental problems? So the best thing to do, research shows, is to provide some sort of an inclusive education, even for students with the most significant cognitive disabilities. Ինչպես ցույց են տալիս բազմաթիվ հետազոտություններ, անշուշտ ամենակարևոր բանը, որ պետք է իրականացվի, ապահովել ներառական կրթության հնարավորությունը, այսինքն ապահովել կրթություն բոլորի համար անխտիր, ընդհանուր մինչև այն երեխաների կամ այն ուսանողների համար, որոնք ունեն շատ լուրջ ճանաչողական կամ մտավոր խնդիրներ, նույնիսկ նրանց համար։ Այդ դեպքում դուք ինչպես եք պատկերացնում հոգեբանական շատ նկատելի բարդույթը այդպիսի անձանց միջև։ Don't you observe certain psychological complexes among the people who have such disabilities? How do you suggest dealing with this problem? Yes, absolutely. We see psychological, social, and behavioral problems. Անշուշտ մենք տեսնում ենք նմանօրինակ խնդիրներ, դրանք կրում են հոգեբանական բնույթ, հասարակության մեջ ներգրավելու նաև խնդիրներ կան, ինչպես նաև խնդիրներ, որոնք առնչվում են վարքագծին, տվյալ տիպի խնդիրներ ունեցող երեխաներին։ And the best approach is one that will meet the needs of that individual student, but also keep the teacher and students in the classroom safe. Անշուշտ այդ պարագայում պետք է երկուստեք լինի ապահովության, անվտանգության բոլոր կանոնների հստակ պահպանումը, այսինքն ապահովելով այդ հատուկ կարիքներ ունեցող երեխաների կրթական կարիքները եւ նրանց համար ստեղծելով պայմաններ, միևնույն ժամանակ հոգ տանել, որպեսզի անվտանգությունն, ապահովությունն ապահովի նաեւ բոլոր տեսանկյուններից այլ երեխաների պարագայում, որոնք այդ նույն դասարանում են սովորում։ Կամ նաեւ այսպիսի հանգամանք, որի մասին Հայաստանում շատ են խոսում։ Ընդ որում հակադիր կարծիքներ կան There այստեղ։ are absolutely opposing viewpoints to this problem. Այն երեխաների ծնողները, որոնք առանձնահատուկ խնամքի կարիք չունեն, Who have no special needs. դեմ կլինեն մյուսների ներկայության այդ միջավայրում։ Sometimes seem to be against the idea of this inclusive education or having some students, with their children, studying or learning in the same group or classroom with students who have special needs. Yes, that is always a problem. In the United States, we try to do some inclusive time in the general education setting, and then we'll do some separate education time in another classroom for academic skills. Միացյալ Նահանգներում դա նույնպես արդիական խնդիր է եւ գիտակցում են դրա կարեւորությունը, փաստորեն հարցի լուծմանը հասել են հետեւյալ ձևով, որ ամբողջ դասացուցակը կամ դասապրոցեսը բաժանում են երկու հիմնական մասերի՝ հիմնական ընդհանրական կրթության շրջանակներում իրականացվող կրթական գործունեությունն ու գործառույթներն են իրականացվում եւ որոշակի ժամանակ էլ տրամադրում են հենց ակադեմիական բուն կրթության նվիրված հատվածին, որը արդեն կենտրոնացնում է ուշադրությունը, որտեղ ուշադրությունը դարձվում հենց հատուկ կարիքներ ունեցող երեխաների։ Այսինքն հատուկ մասնագետների կարիք կլինի այստեղ։ So there is a need in experts and specialists in this special education. Yes. We need the support of the special educators to come in and show the best practices and methods to teach if we're going to do inclusion for students. Անշուշտ այդ հատուկ մասնագետների կարիքը կա, նրանք պետք է գան ոչ միայն ցույց տան, այլ նաև իրենց փորձի փոխանակմամբ ցույց տան եւ ներկայացնեն, թե ինչպես է պետք իրականացնել այդ հատուկ կրթությունը։ Այսինքն այդ մարդիկ բարձ մանկավարժներ չեն, So they are not մանկավարներ։ just simple educators, they are special educators, that is to say with special skills and knowledge and competences. They're both. We call it co-teaching, and we have one general education teacher and one special education teacher together. Անշուշտ երկուսն էլ ներգրաված են այդ գործընթացում, ներառական դպրոցներում եւ դասարաններում նույնպես, կա հիմնական ուսուցիչը եւ կա ուսուցչի օգնականը, որը հատուկ մանկավարժն է հենց։ Նրանք երկուսն էլ ներգրաված են ուսումնական process-ում, միմյանց օժանդակելով, օգնելով, ապահովելով բովանդակային կողմը եւ հատուկ կարիքներ ունեցող երեխաների խնդիրները։ Հիմա իջնենք հայկական միջավայր կրթական։ Now let's speak about the Armenian Ինչ գիտեք այդ educational միջավայրի context. մասին դուք։ What do you know about the Armenian context and special education issues there?
The past couple of days, I attended the International Scientific Practical Conference on Inclusive Education, and we discussed current issues and challenges to implementing inclusion in Armenia. Մասնակցելով մանկավարժական համալսարանում իրականացված հատուկ կրթության պրակտիկ գիտաժողովին, մենք ծանոթացանք Հայաստանում առկա խնդիրների վերաբերյալ եւ այդ ոլորտում առկա իրավիճակի վերաբերյալ. We had representatives from Armenian State Pedagogical University, other universities, and we discussed these challenges and how to make it work. Մենք հանդիպեցինք ոչ միայն մանկավարժական համալսարանի, այլ նաև այլ համալսարանների մասնագետների հետ եւ քննարկման հիմնական թեման հենց այն մարտահրավերները, խնդիրներն են, որ կան այդ ոլորտում եւ ինչ հնարավոր լուծումներ կարող են գտնել այդ ոլորտում. We determined that teachers are definitely willing to learn more about how to work with students who have disabilities. They're very open to the idea. Մենք ինքներս մեզ համար այդ քննարկումների ժամանակ բարձեցինք եւ սահմանեցինք այն իրականությունը, որ ուսուցիչների մի զգալի մասը, բոլոր ուսուցիչները համարյա շահագրգռված են ծանոթանալու ողջ գործընթացին, հասկանալու թե ինչպես պետք է աշխատել հատուկ կարիքներ ունեցող երեխաների հետ. Մենք կրթական այդ սիստեմին անցնելու դեպքում լրացուցիչ մասնագետների կարիք ունենա. to that sphere, absolute inclusion of all the students. Do you think that we will need extra experts or specialists in that sphere in order to provide the necessary educational service? I think you currently have an excellent base of teacher educators who can just be provided with maybe extra knowledge or methods to use already in their classroom. Կարծում եմ, որ Հայաստանն ունի արդեն մանկավարժների այն հիմնական բազան, հիմքը, որի հիման վրա կարելի է զարգացնել գիտելիքներ ու հմտություններ ներառելու տեսանկյունից կարելի է զարգացնել հենց թե ինչպես է պետք կիրառել հատուկ կրթության իրականացումը դասարանում. Այսպեսով ո՞րն է Հայաստանի առանձնահատկությունը? What's the peculiarity of Armenian here? What do you think? Say it again. The peculiarity of Armenian, as much as you know and as you are concerned, what's the peculiarity of the characteristic features of the Armenian system? What do you think? In my brief time here, I've observed that the Armenian education system seems to be growing rapidly as far as embracing new technologies and new techniques. Իմ բավականին կարճաժամկետ այցելության ընթացքում ես հնարավորություն ունեցա ծանոթանալու կրթական ոլորտին Հայաստանում անշուշտ դա բավարար չէր, բավականին կարճ էր, բայց որքանով ես ծանոթացա, տեսա, որ կրթական համակարգը Հայաստանում արագ զարգացող համակարգ է եւ ներառում է ոչ միայն նոր մեթոդաբանություն, այլ նոր տեխնոլոգիաներ եւ հարստանում է այդ տեխնոլոգիաներով եւ մոտեցումներով. So I see that openness in the teachers and student teachers of Armenia. Ես նաև ականատես եղա, վկա եղա, որ ուսուցիչների ուսուցչական կազմը մանկավարժները բավականին բաց են նմանօրինակ խնդիրներ քննարկելու եւ նմանօրինակ գիտելիքներ ձեռք բերելու առաջարկներին, ինչպես նաև այդ նույն նախաձեռնողականությունը նման գիտելիքներ ու հմտություններ ձեռք բերելու նկատեցի ապագա մանկավարժների, այսինքն մանկավարժական համալսարանի ուսանողների հատուկ մանկավարժությամբ զբաղվող ուսանողների շրջանակում. Ես ենթադրում եմ, որ դուք կասեք, որ հատուկ աշխատանք է պետք տանել նաև հայկական ընտանիքներում, հաշվի առնելով հենց Հայաստանի առանձնահատկությունը. To be done, to be completed in Armenian families, paying into attention to Armenian peculiarities of the Armenian nation, culture. I agree. I think it's very important that we include families and the culture when we think about educating and special education. Անշուշտ, երբ մենք խոսում ենք ներառական կրթության, հատուկ կրթության ոլորտում բարեփոխումների եւ դրանց ներդրման վերաբերյալ, կրթության ոլորտում ընտանիքի եւ մշակույթի դերը առաջնային է։ Դրանք նույնպես պետք է ներգրավված լինեն։ Պարզ է, ոչ ոք աշխարհի որ անկյունում էլ գտնվի այդ քաղաքացին, չի ուզենա, որ սայլակով գտնվող տեղաշարժվող իր երեխան գտնվի այնպիսի միջավայրում, որը կնեղի իրան եւ կնվաստացնի ինչ-որ. Parents who would just dislike or hate a situation of their children being discriminated on wheelchair, or some other disabilities being discriminated in a classroom. Of course, that's normal. Right. I agree. And I think as parents,
that's our job, is to be an advocate for our child, especially a child with a disability. Շուշ դուք իրավացի եք, որովհետև հիմնական պաշտպանը իրավունքների, երեխայի իրավունքների հիմնական պաշտպանը հենց ծնողն է, եւ դա հատկապես ընդգծվում է, եթե երեխան ունի հատուկ կարիքներ։ Մենք, ինչպես գիտեք, մինչև 2025 թվականը որոշել ենք ներառական կրթությունը կազմակերպել լիարժեքորեն։ Այդպիսի սահման է դրված։ Եվ ունենք 25 հատուկ դպրոց, որոնք այս պահին գործում են Հայաստանում։ Ինչ անել նրանց հետ։ What do you think? What shall we do with these special schools later on? That's a great question. Հոյակապ հարց է, հիանալի հարց է։ I think you can use the schools you have and just implement some strategies, or maybe implement the co-teaching strategy and just add the expertise of the special educators to your current facilities, to your current resources. Կարծում եմ, որ հնարավոր է հենց հատուկ կրթության ոլորտում մասնագիտացված ուսուցչի օգնականի կամ ուսուցչի հետ աշխատող մանկավարժի, հատուկ կրթության մանկավարժի ներդրմամբ լուծել այդ խնդիրը, օգտագործելով հիմնական հանրակրթական դպրոցները, ուղղակի ներդրելով այն մասնագետներին, որոնք հատուկ կրթության դպրոցներում են, ընդհանուր հանրակրթական դպրոցներում հարցին տալով լուծում այդ տեսանկյունից, այսինքն մարդիկ կունենան հնարավորություն իրենց մասնագիտական որակներն օգտագործելու եւ կիրառելու դպրոցի ընձեռած հնարավորությունները, տարածքը, արկա տեխնիկական միջոցները եւ այլն։ Of course, to make it inclusive, we would have to add students without disabilities. Անշուշտ, որպեսզի դիցուկ նույն հատուկ դպրոցը դառնա սովորական հանրակրթական դպրոց առանձնահատուկ կամ հատուկ դպրոց կոչման, մենք կարող ենք այնտեղ նաեւ ներառել երեխաների, որոնք չունեն առողջական, հոգեբանական կամ այլ բնույթի հատուկ կարիքներ։ Այսինքն մենք պետք է հատուկ ծախսեր անենք այս ճանապարհին։ Լրացուցիչ ծախսեր։ Special expenses to spend on it, extra expenses, extra money to be spent on this sphere. I think there are extra expenses associated, especially if you look at needing to provide expertise or more teachers. I think that is just a necessary component of making such a big change. Անշուշտ, եթե նմանօրինակ մեծ նպատակ, մեծ փոփոխություն է ենթադրվում, որոշակի ծախսեր անխուսափելի է, որ պետք է իրականացվեն տարբեր ուղղություններով։ Ուղղություններից մեկը հենց հատուկ փորձագետների ներգրավվածությունն է այդ ոլորտում եւ նաեւ այլ խնդիրներում այդ ծախսերն անխուսափելի են։ Այսպեսով աշխարհը ներառական կրթության անցնելու երկար ճանապարհ չի անցել, 20-ից 25 տարի, եւ Հայաստանի համար սխալը շատ վատ հետևանքներ կարող է ունենալ։ Ըստ այդմ, դուք կարող եք ասել, որևէ բանաձև գոյություն ունի, ամեն երկիր պետք է իր որոշումներով առաջ գնա, թե գոյություն ունեն ստանդարտներ, սկզբունքներ, որոնց գիտականորեն հիմնավորված, որոնց պետք է հետևել։ Its own path of acquiring all the goals and purposes that we have set forth so far. I think every country will have to cover what's important to their own culture, their own students, their own families. Կարծում եմ, որ յուրաքանչյուր երկիր ինքը պետք է իրականացնի այդ կրթությունը իր մշակույթին հարիր, իր ընտանիքներին ընդունելի եւ հարիր տարբերակներով եւ մեթոդներով ու միջոցներով։ All the while, we need to remember to put the students first and work together. So the key will be collaboration and working all together. Հիմնական ընդհանրական բանալին տարաբնույթ հարցերի լուծման համար կլինի համագործակցությունը։ Համագործակցությունն ասելով ի նկատի ունենք նախ եւ առաջ ուսանողներին, աշակերտներին, հատուկ կարիքներ ունեցող մարդկանց նախ եւ առաջ առաջնային դիրքերում տեսնել եւ երկրորդը իրականացնել բոլոր հնարավոր օղակների համագործակցությունը։ Ես հասկացա, որ դուք դեմ չեք, որ Հայաստանը անցնում է ներառական կրթության։ I have none at all. Եվ պատրաստ եք օգնել։ So do you have that disposition of being helpful to Armenia in this route? Absolutely. I hope to continue to partner with Dr. Avagyan at Armenian State Pedagogical University. Անշուշտ ես պատրաստ եմ համագործակցել եւ շարունակել այն համագործակցությունը, որը մենք արդեն հաստատել ենք մանկավարժական համալսարանի հատուկ կրթության ֆակուլտետի եւ հատկապես ֆակուլտետի դեկան գիտությունների տեխնացու Տիգրան Ավագյանի հետ։
Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար, կարևոր գործ եք ձեռնարկել Your mission is absolutely crucial մեծ պատասխանատվությամբ։ and it assumes too much Սա ավելորդ չեմ նշում։ responsibility. Don't you think that emphasizing responsibility is an extra thing to mention here? I think we can't neglect responsibility, and I think that it is our responsibility to put the rights, the human rights of every child first. Անշուշտ պատասխանատվությունը պետք է գիտակցվի բոլորի կողմից, այն չպետք է անտեսվի եւ այն պետք է լինի այն հիմնակարը, որը պետք է սահմանի, հաստատի եւ ապահովի երեխաների իրավունքների պաշտպանությունը։ Շնորհակալություն, Thank you Քեյթ very Սմիթ։ much. Thank you for having me. It's been a pleasure. Միացյալ Նահանգների Հյուսիսային Կարոլինայի համալսարանի պրոֆեսոր Քեյթ Սմիթ եւ մեզ օգնեց հարցազրույցում Տիգրան Միքայելյանը։ Դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Առայժմ